Առաջին TV լրատվական վերլուծականի եթերում իր աշխատանքն է սկսում քվազի հայրենիք հաղորդաշարի հերթական թողարկումը Buffalo Grill Bar-ից դես համար աշխատում է Լարա Արաքելյանը եւ այսօր եւս ինչպես ամեն հաղորդման ժամանակ անդրադառնելու ենք ոլորտային մի շատ կարեւոր խնդրի, այս անգամ եթե կարճ փորձեմ ձևակերպել քաղաքական մշակույթ, որի արդյունքում ձևավորվում են հանրային ստրեսներ ու գուցե նաև անվստահության մթնոլորտ։ Եթե շատ կարճ շղթայով փորձեմ ձևակերպել թեման, ապա դա կլինի, իսկ այսօր մեր հյուրն է մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանը, բարև ձեզ։ Բարև Թադևոսյան, շատ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Եվ միանգամից առաջին հարց ուզում եմ ձեզ տալ, գուցե մի քիչ պարզ կհնչի, բայց նաև շատ կարևոր հարց է։ Հաղորդումը կոչվում է քվազի հայրենիք եւ մենք ամեն անգամ փորձում ենք մի ոլորտի, որին անդրադառնում ենք, այսպես ասած քվազի կամ կիսատ պրատ կողմերին անդրադառնալ, նախ ուղղակի պիտի խնդրեմ փորձենք հասկանալ, թե Հայաստանում մշակութային մարդաբանության ոլորտում որ խնդիրը կառանցնացնեք որպես թերի, կիսատ պրատ կամ ուշադրության կարիք ունեցող։ Շատ ըստեյության ընդգրկուն հարց է, չնայած առաջին հասկից կարող է թվալ, որ դա շատ փոքր հարց է։ Առաջին հերթին ես անվանումը կասեի, քանի որ Հայաստանում շարունակում է լայն առմամբ կիրառվել ազգագրություն եզրը մեր գիտությունը բնութագրելու համար, իսկ աշխարհում կիրառվում է սոցիալական կամ մշակութային մարդաբանություն եզրը, և այդ առումով մենք դեռևս գտնվում ենք գիտության անվանման սովետական փուլում, այսինքն հենց մեր գիտության անվանման մեջ չի տեղի ունեցել այն անցումը, փոփոխությունը, որը որ սովետականից պետք է մեզ կարծեք թե հեռացրած լիներ, և դա իր հետ նաև ոչ միայն այն անվան մեջ է արտացոլվում, որովհետև գիտության անվանումը եզրը ինքը իր հետ ենթադրում է նաև մոտեցումների, մեթոդների փոփոխություն, ավելի արդիական մոտեցումների, գիտական արդիական ես նկատում եմ մոտեցումների, արդեն նաև կիրառումը Հայաստանում, որը որ դեռևս ընթացքի մեջ է, այսպես ասեմ, և ավելի շատ նոր սերնդի մոտ կարելի է նկատել այդ մշակութային մարդաբան գիտությանը մոտենալու, ասենք, միտումը, քան հիմնականում ինչ որ ունենք, այդ նաև նկատելի է ամենտեղ, ցավոք սրտի այսօր մշակութային մարդաբանություն եզրը չի նաև համալսարանի ամբիոնում փոխված, չի նաև Հնագիտության և ազգագրության ինստիտուտում փոխված, չնայած կարծեք թե դրան խանգարող ոչ մի բան չկա, բայց կա, այդպես ինչ-որ սենց շարունակվում է իներցիոն կարգով, և այնպեսի տպավորություն, որ այսօր ասենք դուք հաճախ կտեսնեք, օրինակ ինչ-որ տոլմա սարկող մեկին կամ ինչ-որ մեկը, որը որ ազգային ինչ-որ տարազին մոտ ինչ-որ հագուկ ապով պարեր է պարում, և իրենք իրենց անվանում են ազգագրագետներ, հա, ասենք դա արդեն իսկ հեռացնում է գիտության մասին եղած պատկերացումները, նրանց ինչ-որ կա այդ գիտությունը հանրային հասարակական մասշտաբներով։ Իրականում հարցս ավելի շատ ուղղեմ ուսումնասիրության դաշտին, հա, այսինքն այն խոցելի խմբին, որի հետ աշխատում է ոլորտը, և թիվ մեկ պրոբլեմը, որ փորձում եք վերհանել և աշխատել այդ ուղղությամբ, որն է Հայաստանում։ Գիտեք, հենց այստեղ շատ հետաքրքիր է, որ այդ կիսատությունը և անցումայնությունը նկատելի է խորհրդային շրջանում, ազգագրության ընդհանրապես դրան գիտությունը և անթրոպոլոգիան, մշակութային մարդաբանությունը, որը որ ուսումնասիրում է մշակույթը, բայց ազգագրությունը մշակույթը ուսումնասիրում է որպես օբյեկտ ուսումնասիրության դիտարկելով ազգը, իսկ խորհրդային շրջան դա էթնոսն է, որովհետև սովետական միությունում ազգը ավելի շատ կարծեք թե էթնոսին էր մոտեցվում, քան այդ քաղաքացիական ազգին, իսկ բանը մշակութային մարդաբանության մեջ հետարության օբյեկտը մարդն է, և հիմա մենք փորձում ենք, այսպես ասած, աստիճանաբար մոտենալ մարդուն Հայաստանում մեր գիտության միջոցով, մարդ, որը որ ունի մշակութային ընտրության իրավունք և նաև մշակութային իր առանձնահատկությունը, իր կերպարը, որտեղ չկա մարդ մշակույթից դուրս, մարդը միշտ մշակույթի մեջ է, և եթե
եթե շատ-շատ լայն առնով վեսնենք, ապա մշակույթը դա մարդիկ բոլորը նման են իրար, որովհետև նման են իրար բնությամբ տրված, նրանք բոլորը նույնիսկ ինքները կրողներն են, եւ մշակույթն է, որ մարդկանց հեռացնում է իրարից այդ ինստինկտների իմաստներ տալով, եւ ամեն մի մշակույթ այդ ինստինկտները յուրովի է մեկնաբանում, եւ ամեն մի ինստինկտի յուրովի մեկնաբանությունը առաջացնում է մշակութային հզոր միած այսպիսի միջավայր, եւ այդ մշակութային այդ հզոր միջավայրը տարբերում է մի մշակույթը մյուսին, եւ քանի որ մարդը այդ մշակույթի կրողն է, իր ներկայացիչն է, ինքը իր ծնեին կուլտուրացում է այդ մշակույթում, նաեւ մարդն է, որ այսպես ասած հիմնական ուսումնասիրության առարկան պետք է լինի։ Այսինքն մենք շատ մոտ ենք մարդուն։ Հասկացա։ Դուք նաև շատ մոտ եք քաղաքական մշակույթին եւ հետեւաբար քաղաքական մշակույթ մարդ հարաբերակցությանը նաև, կամ որքանով է մեկը մյուսի վրա ներազդում։ Այդպեսի մի սուբյեկտիվ դիտարկում թույլ տամ ինձ անել, որ Հայաստանում ավելի շատ քաղաքական մշակույթն է ներազդում մարդու վրա, իսկ մարդը մի տեսակ անկարողության զգացում ունի այդ վերևի օղակի նկատմամբ։ Գիտեք, այստեղ շատ բարդ է այդ մասին, այդ խնդրի մասին ընդհանրապես խոսելը, որովհետև քաղաքական մշակույթը պետք է լայն առումով լինի, որ դրա մասին խոսեք, հա, հիմա եթե մենք անկեղծ լինենք, Հայաստանում քաղաքական մշակույթը ինքը ժառանգված է, ժառանգված է իրոք խորհրդային շրջանից, որտեղ որ այդ քաղաքական մշակույթը ավելի շատ, այսպես ասած, պետության գործն է, եւ մարդու փոխարեն է որոշվում ամեն ինչ, հա, մարդը ավելի հպատակի կարգավիճակում է իրեն զգում, եւ այսօր էլ կարծեք դա այդ հպատակի հոգեբանությունը որպես քաղաքացի ավելի ուժեղ է մեր մեջ, մեր բնակության մեջ, քան քաղաքացու հոգեբանությունը։ Բաուր մնաց ազատության սերունդ կոչված։ Գիտեք, խնդիրը հետեւյալն է, հենց շատ կարևոր է հասկանալ այդ ազատության նաեւ իմաստավորումը, երբ որ մարդիկ 1988-91 թվերին պայքարում էին ազատության համար, իրականում այդ ազատությունը, այն ազատությունը չի ինչի մասին, որ խոսում է արդիականացած աշխարհը, հա, ասենք որ օրինակ հանդիպում է եվրոպական, ասենք ֆրանսիական հեղափոխության մեջ, հա, ազատությունը դա ավելի շատ կարծեք թե այդ խորհրդային միությունից դուրս գալու մեջ է, հա, այդ ինչ որ մի բանից ազատությունն է, հա, բայց դեռևս նույնիսկ այդ շրջանում մենք չենք ձևակերպել հանունը, հա, հանուն ինչի է այդ ազատությունը պետք, հանուն ինչի է պետք ազատություն ընդհանրապես, եւ այդ ձևակերպումը այդպես էլ մինչեւ հիմա չի տրվել, այսինքն մենք չունենք նպատակ, որ թույլ կտա, որ մեր ազատությունը պետք է հնարություն տա ռեալիզացնել, այսինքն մենք ազատվեցինք, դուրս եկան խորհրդային միությունից, այդ ինչ որ մի բանից ազատություն ձեռք բերեցինք, բայց այդպես էլ չունեցանք հանուն ինչ որ մի բանի ազատությունը, դա մեր այսօրվա մարդու մտածողության պրոբլեմն է, եւ դա ընդհանրապես նաեւ հասարակական հանրային մակարդակի պրոբլեմն է, չունենալ նպատակ, որը որ կբերի այդ քո ազատության ռեալիզացման, այդ մի խնդիր, եւ մի ուրիշ խնդիրը այն է, թե արդյոք իրականում մեր մարդիկ ունեն ազատության այդ ձգտումը, որովհետև ազատությունը դա առաջին հերթին հենց սեփական ներքին ստեղծագործականությունը եւ սեփական այդ ներքին անհրաժեշտությունը ունենալն է, այսինքն ունենալ ասելիք, եւ հետո այսինքն ունենալ միտք, այսինքն ունենալ իմաստներ կյանքում, եւ այդ իմաստները կամ ստեղծել ինքդ, կամ եթե դու վերցնում ես արդեն գոյություն ունեցող իմաստները, ապա այդ իմաստները անցկացնել քո միջով եւ դա դարձնել քոնը, այսինքն ստեղծագործորեն վերաիմաստավորել այդ իմաստները, որպեսզի դրանք դառնան քոնը, եւ հետո դու կարողանաս դրա հիման վրա քայլեր անես, իրացնես այդ
ազատություն, որովհետև ազատությունը առաջին հերթին դրանք այն իմաստն են, որը մարդու այդ ներսում առաջանում են, և հետո նա փորձում է այդ սոցիալականացնել, և դա վերահացում գործողությունների։ Արդյոք մենք ունենք մեր մարդկանց մեջ ազատության այդ աստիճանը։ Սա շատ լուրջ խնդիր է, և սա հենց մարդաբանական խնդիր է, մշակութային մարդաբանության խնդիր է, որով մենք ուսումնասիրում ենք, և որով մեր գիտությունը ուսումնասիրում ենք, և գիտեք ինչ, ասենք շատ դեպքեր կա այսպիսի հասկացություններ, հա, կան արտաքին անհրաժեշտություն և կան ներքին անհրաժեշտություն։ Հենց մարդը ծնվում է, իրեն ծնված օրվանից սկսում են այդ արտաքին անհրաժեշտություններ, այսինքն ավանդույթը, սովորույթը, այդ ինչ կմտածի հարևանը, ինչպիսին պետք է լինես, ինչպիսին է ճիշտը, ընդունված ճիշտը, հա, և այդ ընդունված ճշտի աստիճանաբար լցվում է մարդու մեջ, հա։ Դա շատ հաջող ձևով նկարագրված է նաև գիտության մեջ, կա այդպիսի մի հասկացություն, ես անուններ չեմ սիրում գիտնականների տակ, կա այսպիսի մի հետաքրքիր վերլուծություն, որտեղ որ բանտի օրինակն է բերում, թե ինչպես ժամանակակից բանտերը ձևավորվեցին, եթե չեմ սխալվում, Անգլիայում, և այնտեղ այդ կլոր բանտերն են, որոնք որ բանտարկյալները, և այդ կլոր բանտի մեջտեղում կա դիտակետ, այդ դիտակետում նստած է բանտապահը, և իր տեղից երևում է ամբողջ այդ կլոր շրջանագծով կալանավորները, և նրանք բանտապահին չեն տեսնում, թե բանտապահը այդ պահին տեսնում է իրենց, թե չէ։ Դրա նպատակը ինչու՞ն է, դրա նպատակը այն է, որ կալանավորները անընդհատ մտածելով, որ բանտապահը հետևում է իրենց, իրենք սկսում են ենթարկվել այդ արտաքին անհրաժեշտությանը, իրենց ներսում, և գալիս է մի պահ, երբ որ նրանք ընդհանրապես գործում են բացառապես այդ արտաքին անհրաժեշտության տակ, այսինքն այն կանոնները և այն պարտադրանքները, որոնք որ նա պետք է պահպանի բանտում, հա, և կարող է այդ դիտակետում բանտա պահի ընդհանրապես մարդ չլինի, բայց ինքը մտածի, թե մարդ կա, իր գործողությունը դառնում է անընդհատ կառավարելի։ Հիմա երբ որ դուրս են գալիս այդ բանտից դեպի այս օրինակից դեպի հասարակություն, ապա մեր մշակույթը, մեր ավանդույթները, մեր նորմերը իրականացնում են այդ բանտապահի դիտակետի դերը, և ամեն մի մարդ այդ բանտապահները, դրանք մեր ծնողներն են դառնում, մեր հարևաններն են դառնում, մեր ուսուցիչներն են դառնում, ասենք մի հատ մտեք մեր դպրոցները հանրակրթական, և ամեն մի ուսուցիչ ավելի խիստ բանտապահ է, քան ասենք այդ բանտում նստած բաներ, չէ՞, որտեղ նրանք այդ չիկարների այդ բանը, որ լցվում է երեխայի գլխի մեջ, և սպանում են նրա մեջ ներքին անհրաժեշտություն ունենալու ձգտումը, այսինքն սպանում են նրա մեջ ազատության ձգտումը, և այդ տիպի անհատները շատ քիչ շանսեր ունեն դառնալու քաղաքացիներ և ձևավորելու քաղաքական մշակույթ, այո, և քաղաքացիական մշակույթ։ Տեսեք, մի կողմից գուցե սխալվում եմ, եթե սխալվում եմ, դուք ինձ կուղեք, մի կողմից նորմալ է, որ կան նաև ինչ-որ հասարակություններ, որոնք սովոր են դիկտատորական կամ ավելի հիերարխիկ ռեժիմներին, և գուցե նորմալ է այդպիսի հասարակությունների դեպքում հենց այդպիսի ռեժիմ էլ ունենալը, բայց մյուս կողմից առաջանում է այն խնդիրը, թե արդյոք մեր կառավարման համակարգը կարողանում է ապահովել պատշաճ կառավարում, թեկուզ հենց նման լավ կամ վատ որակումներ չտալով նման հասարակությանը։ Գիտեք ինչ, երբ որ այդ հարցը շատ է բարձրացվում, և իմ կարծիքը նաև, որ դա ավելի շատ կոնկրետ ձեզ չի վերաբերվում, շատ, բայց ավելի շատ այդ ինձ հանդիպել է նաև այլ տեղերում, ինձ հանդիպել է նաև մարդկանց, ովքեր քաղաքականության մեջ են, և նրանք հաճախ են կիրառում այդ միտքը, հա։ Սա իմ տեսակետը չէ, սա ընդունում է, որ… Դուք վերեցիք, այո, դա ավելի շատ այն իշխանությունների դիսկուրսն է, ովքեր որ այլ կերպ չեմ պատկերացնում իշխանությունը և կառավարումը, բայց գիտեք, փաստը այն է, որ աշխարը փոխվել է, փոխվել են կառավարման մշակույթն է փոխվել աշխարում, և կառավարման այդ փոփոխությունը, կառավարման համակարգերի փոփոխությունը
Այնպես չի, որ մարդիկ միայն գաղափարների հիմքի վրա են փորձել փոխել, այսինքն միայն ազատության ձգտումն է, միայն արդարության ձգտումն է, չնայած դրանք հսկայական դեր են խաղացել. Խնդիրն այն է, որ կառավարման փոփոխությունը առաջացել է այն ժամանակ, երբ որ հասարակությունները փոխվելով փոխվում են նրանց առջև դրված խնդիրները եւ առաջանում են պարզ խնդիրներ լուծելու փոխարեն բարդ խնդիրներ լուծելու խնդիրներ, եւ այդ բարդ խնդիրներ լուծելու համար հասարակությունը մարդիկ պետք է ինքնակազմակերպեն այլ ձևերով, քան ասենք ախպերության կամ ընկերության կամ չգիտես այդ կլանի ձևն է, հա, այսինքն բարդ խնդիրները դրանք բարդ տնտեսական խնդիրներ են նաեւ, հա, ասենք տեսեք մարդիկ բարձր տեխնոլոգիական ասենք մեծ հզոր կառույցներ ունեն, որոնք որ այսօր ստեղծում են այնպիսի մտքի ապրանքներ, որտեղ դրանք մտքի ապրանքներ են, հա, այդ տեխնոլոգիաները, որոնք որ ամբողջ աշխարհն է դրա սպառողը, է հիմա դա այդ արտադրությունը կազմակերպելու համար պետք են շատ բարդ կառավարման համակարգեր, ոչ միայն բիզնեսի մեջ, այլ քաղաքականության մեջ։ Հիմա այդտեղից է, որ առաջացել է բարդ կառավարման համակարգի անհրաժեշտությունը, եւ աշխարհի այսօրվա իրականությունը ցույց է տալիս այն, որ բարդ կառավարման համակարգը, իսկ ժողովրդավարական կառավարման համակարգը, դա բարդ կառավարման համակարգ է, դա իհարկե կատարյալ բարդ համակարգը չէ, եւ այսօր նաեւ իր մեջ անընդհատ խնդիրներ է ունենում, հա, այսօր մենք տեսնում ենք նահանգներում, ասենք այնպիսի մեկն է հայտնում հանկարծ նախագահի թեկնածու, ինչպիսին ասենք օրինակ Թրամփն է, եւ կան նմանլիք խնդիրներ կան այդ կառավարման համակարգում, եւ այդ կառավարման համակարգի առավելությունը նաեւ, որ ինքը ունի իրեն քննադատելու ունակ և ինքը իրեն քննադատելու միջոցով ինչ որ պահերի կարողանում է ինքը ախտորոշել իր պրոբլեմները և լուծել իր խնդիրները։ Իսկ մեր համակարգը չի ինքնաախտորոշվում։ Իսկ ավտոդիտար համակարգերում ախտորոշման իրավունք և ինքնադիտարկման հնարավորություն չի տրվում ստեղծագործական ուժերին, դրա իրավունքը ունի ավտորիտար վերնախավը, իսկ ավտորիտար վերնախավը միշտ չի, որ խելացի մարդիկ են հայտնում, որովհետև այդ վերնախավի ձևավորման մեխանիզմները նույնպես ընտրության սկզբունքով չեն, այնտեղ ասենք ավելի շատ ժառանգականության սկզբունքով են։ Այսօր եթե մենք նայենք Հայաստանում արդեն ինչ է կատարվում, դուք տեսնեք, որ շատ պաշտոնների արդեն մարդիկ փորձում են տեղավորել իրանց տղաներին, եթե բարձր պետական պաշտոններ, այսօր կան չերևացող պաշտոններ միգուցե, բայց եթե դուք նայեք պաշտոնյաների անունները, նրանք իրենց տղաներին դարձնում են քաղաքապետներ, ինչ որ պետական մեծ կառույցների ղեկավարներ, եւ այդ ժառանգականության սկզբունքով փորձում են ձևավորել, վերարտադրել իրենց էլիտաները, եթե դրանք անձնանք իրենց երեխաները չեն, ապա դրանք իրենց կլանի անդամներն են փորձում, այսինքն ինչ որ ՀՀԿ-ական պետք է լինի անպայման, որ դառնա դա, հա, այսինքն բարդ կառավարման համակարգերի ու ավտորիտար կառավարման համակարգերի տարբերությունը գիտեք ինչու՞ն է, որ ավտորիտար կառավարման համակարգերը չեն ստեղծում հնարավորություն, որ հասարակությունը իր ողջ ստեղծագործ պոտենցիալը օգտագործի իր զարգացման խնդիրների համար։ Իսկ երբ հասարակությունը փորձում է ինչ-որ բան անել, ստացվում է երևի այնինչ ունեցան զինված խմբի այդ պահակապարեկային ծառայության գնդի տարածքը գրավելու դեպքի օրերին, հա, ճիշտ եմ։ Գիտեք, մի քիչ այնքան էլ օրինակը ստեղին չէ։ Ըստ էության դա դրսեւ հետևանքներն են նրա, ինչ որ մենք ունենք, որովհետև Հայաստանի համար կարող է ավտորիտար համակարգը աշխատել, եթե հասարակությունը իր մեջ ամբողջովին մարդիկ իրենք ամբողջովին լինեին այդ ավտորիտար հոգեբանության, սոցիալ հոգեբանության կրողները, իներտ ու ենթարկվող, անպայման ենթարկվող, անպայման այդ ազատությունից փախչողներ, բայց պարզվեց, որ Հայաստանում կան մարդիկ, ովքեր որ իրենց սեփական ազատությունից չեն փախչում, այսինքն իրենք ստեղծագործ են, այսինքն իրենք փորձում են իրենց ներքին իմաստները ստեղծել եւ այդ իմաստների հիման վրա դրանք ռեալիզացնել, եւ երբ որ ձգտում են ռեալիզացնելու, իրենց սոցիալական միջավայրը անհրաժեշտ լինում։ Հիմա այդ սոցիալական միջավայրը այս փակ մտածող մարդիկ, ովքեր որ իշխանության են, չեն ուզում տան այդ մարդկանց, եւ այստեղ առաջանում է այս կոնֆլիկտը։ Հիմա մեր Հայաստանում ավտորիտարիզմը պրծում չունի քաղաքացիական մտածող մարդկանցից, ազատ մտածող մարդկանցից, միշտ բախում է լինելու, մի գուցե իշխանությունը որակական առումով այդպես էլ չփոխվի,
Որովհետև ասենք այս իշխանության նստածները, որ իրենք գլուխ չեն հանում, սկսում են դրսից տղա վերել, հա, հիմա ասենք տեսեք Ռուսաստանին է հաշճանը, բայց իրենք ինստինկտիվ կամ մտածելով գիտակցաբար իշխանությունը կիսում են Ռուսաստանի հետ արդեն։ Ավելի վերևից ըստ իրենց պատկերացումից։ Մտածելով, որ եթե իրենք չկարողանան այստեղ ճնշել այդ ազատության զգտող հատվածին բնա մեր հասարակության, ապա իրենք կարող են ավելի ուժեղ ուժ այստեղ կիրառել, հա, որովհետև ամեն դեպքում բանը ռուսական այդ ուժը շատ ավելի ուժեղ է, եւ պարզի թե վաղը ասենք Հայաստանը ինչ ստատուս կունենա, կարող է Ռուսաստանին իրավունք տվի այստեղ կիրառել իր ոստիկանությունը, իր հատուկ ուժերը, գաղտնիծառայությունները, նման ասենք հատվածը հասարակության ճնշելու համար, հա։ Այնպես որ այդ առումով մեր ավտորիտար այս հատվածը կառավարման մեղք է, ինքը չի կարողանում հանգիստ ապրել, ոնց որ ասենք օրինակ արաբական երկրներն են, այնտեղ որովհետև բոլոր են այդպես մտածում։ Այս հասարակությունը արդեն այդ ինչ որ մի հատված այդ Ռուբիկոնը անցել է, հիմա իրենք ամեն ինչ անում են, որ մարդկանց այդ մի հատվածը չմնա այստեղ ապրելու և գնա դրսում ապրի։ Հենց սրան էի ուզում գալ, նաև եթե թույլ կտաք մի մեջբերում անել, սոցիոլոգ Ժաննա Անդրեասյանի հետ էի մի անգամ զրուցում և նա ասաց, որ Հայաստանում բողոքի արտահայտման հիմնական ձևերից մեկը ցավոք դարձել է արտագաղթը։ Դա բողոքի արտահայտման մի դեպքում իրոք դա բողոքի արտահայտման ձև է, բայց շատ դեպքերում դա այդքան բողոքի է, չի ինչքան որ մարդիկ պարզապես ոչ թե գնում են Հայաստանից, որովհետև այդպես նեղացած ու դժգոհ են, այլ պարզապես իրենց անհատական որակների աճը այն աշճանի է բարձացել, որ այստեղի շուկան չի բավարարում, ասենք օրինակ Հայաստանում չկա համալսարան, որը կարող է բավարարի լավ գիտնականին աշխատելու իր որակները ռեալիզացնելու հնարավորություն, ասենք եթե դու գնում ես Երևանի պետական համալսարան, որտեղ ես ինքսեմ դասավանդում եմ, ապա այնտեղ բանը ծրագրերը որ նայեք, ուղղակի ձեր լացը կգա, ասենք հումանիտար հասարակագիտական ոլորտների, հա, մի քիչ սոցիոլոգիայի ֆակուլտետն է մի փոքր փոփոխություններ արել, բայց մնացածը ասենք շատ բանը մեղք վիճակում են, և եթե դու փորձում ես նույնիսկ նոր գիտնականի անուն տալ, նոր գրքի անուն տալ, և կամ նոր առարկայի անուն տալ, հա, որ արժի այդ առարկան կիրառել, պատի է հանդիպում, այսինքն չես էլ մտածում նույնիսկ դա անել, հա, այդ առումով տեղյանում հետևյալը, կա մարդկանց մի զգալի մաս, որի անձնական աճը շատ ավելի արագ տեմպերով է տեղի ունենում, քան պետության աճը և մեր երկրում գործող ինստիտուտների աճը, ասենք համալսարանների, բիզնես կառույցների, հա, տեսեք Հայաստանում ինչ բիզնես կառույց կա, նորմալ մենեջերը այստեղ չի մնա, հա, կգնա դրսում, որովհետև այնտեղ ինքը չի ուզի այստեղ ռեալիզացնի, իր ունակությունը շատ ավելի ասենք համապատասխան է մեծ ու հզոր կամպանիաների, բիզնես կամպանիաների հնարավորությունը, դրա համար մարդիկ գնում են, ասենք այստեղ շատ լավ դիզայներ չի կարող լինել, այստեղ շատ լավ ասենք կինո ռեժիսոր չի կարող, որովհետև այստեղ ինչ են արտադրում, այստեղ կինո պրոդուկցիա չկա, ասենք ինքը մնա այստեղ ինչ անի, հա, ասենք այդ սերիալներում գնալու է փդի, հա, կամ լավ դերասան է այստեղ ունակություններ ունեցող, իր մեջ հենց բացահայտումը որակներ, պետք է թողի գնա այստեղից, հա, լեզու սովորի, թողի գնա, ինչի համար եմ ես այսպես ասում, որովհետև Հայաստանը ինքը այստեղ մարդկանց պրոբլեմը չի, դա իհարկե կառավարման համակարգի պրոբլեմը, որովհետև Հայաստանի իշխանություններում գտնվում են հիմնականում կառավարում են մարդիկ, ում մշակութային դիապազոնը այնքան նեղ է, որ իրենք չեն հասկանում ավելի բարձր ունակություններ և ավելի բարձր մշակութային դիապազոնում մտածող և գործող մարդկանց, իրենք պարզապես չեն ընկալում, որ մարդը կարող է այդպես էլ լինի, և իրենք փորձում են կառավարման համակարգը և պետությունը պահել այն վիճակում, որը որ անդադ պետք է համապատասխան իրենց դիապազոնին, և այս պատճառով տեղի անում արտագաղթ, այսպես ասեմ, մի մասը արտագաղթողների այս մարդիկ են, հա, բայց կան նաև առաքին թվով մարդիկ, ովքեր որ ամեն դեպքում մտածում են, որ պետք է մենան այստեղ և փոխեն այդ դիապազոն, այսինքն ստեղծեն այլ բիզնես կառույց, և լինում են նաև այդպիսի օրինակներ, հաջողված օրինակներ, հա, դա շատ դժվար է անել, քանի դեռ փոքր են իրենք, դա ոչինչ, բայց հենց սկսում են աճել ու կարող են մեծանալ,
da արդեն շատ դժվար է Հայաստանում նման բան տեղի ունենալը, որովհետև այստեղ էլի գործում են կառավարման համակարգի հետամնացության հետ եւ այդ կառավարման համակարգում գտնվող հետամնաց մարդկանց հետ, մտածողության իրենց հետամնացության հետ, որովհետև այդ մարդիկ իրոք մտածողությամբ շատ հետամնաց են, իրանք մտածում են, ասենք շատ ավելի Այսօրվա, ասենք, առաջ գնացող աշխարհի ստանդարտներ չեն մտածում։ Իրանք ինչ-որ մի ուրիշ տեղում են, հասկանում են, շատ շատ բարդ է էլի այդ մարդկանց մտածողությունը, ասենք, նորմալ լուսավոր մարդուն ընկալելը, բայց փաստ է, որ իրենք հաջողում են, որովհետև ցավոք սրտի նաև այդպես մտածող մարդկանց թիվն է շատ Հայաստանում։ Ահա։ Ասենք սովորական մարդկանց մեջ են շատ այդպիսի մարդիկ։ Հա։ Հասկանալի է, պարոն Թադևոսյան, շատ շնորհակալ եմ մեզ հատկացված եթերաժամանակը արդեն սպառվեց։ Հարգելի ուղդիրներ, մեր հյուրն էլ մշակութային մարտաբան Աղասի Թադևոսյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Սա քվազի հայրենիք հաղորդաշարի թողարկումն էր, ձեզ համար աշխատեց Լարա Առաքելյանը, կհանդիպենք։